մարդը գտնվելով այդ շրջանի մեջ, այդ ժամանակի մեջ, ուրեմն լրիվ այսպես ասած անջատված է լինում, եւ ինքը ոչինչ չի հիշում։ Եվ զգացել եմ, որ իր հետ շատ վատ բաներ կարա կատարվի, ընդհանուր մինչեւ մահ։ Մեր գիտակցականը, որը գիտակցություն ենք մենք կոչում, ինքը կենսա գիտակցականի հետ այնքան էլ կապված չի։ Մենք ունենք այդ հնչողությունը, ունենք այն աշխարհ։ Մենք եկել ենք այս աշխարհ ինչի համար։ Այս դեզերտն էլ ազգայական դաշտ։ Մենք պետք է չկորցնենք այդ սերը։ Այս զգայականը արդյոք ճիշտ է, կարա խափի, որքանով է հավաստի։ Դեհնա բաները համակարգիչներով երաշխիքն ա գրում։ Արեստական ինտելեկտ։ Ինքը կարա դառնա Արամ Խաչատրյան, Առնո Բաբաջանյան, Մոցարտ։ Այդ սերը ամեն ինչի մեջ է, չէ՞։ Մեր նյութապար աշխարհում չի կարող լինել։ Այնտեղ կարող է լինել։ Արմանա է խմում այդ անունը։ Արմանա։ Դերքիր անունը կերել կոնյակին։ Միշտ մեկը գտնվի, որ մահակ կվերցնեն գլխին խփի։ Արմենը նշանակում է տեզերական այդ Օրեոն Արմի կենտրոնաձիգ երկիր, ախպեր ջան, ոչ մեկը ոչ մի բան չի հասկանալու։ Դա ինչ եմ խոսում ես։ Բարև ձեզ, Life Armenia YouTube-յան ալիքն է։ Շնորհակալություն նրանց, ովքեր հենց հիմա բաժանորդագրվեցին մեր ալիքին, իսկ ես մեծ սիրով ներկայացնեմ անկախ հետազոտող Վազգեն Գևորգյանին։ Հարգանքներս, բարով եկեք։ Բարև ձեզ։ Պարոն Գևորգյան, ընդունեք շնորհավորանքներս, լույս է տեսել ձեր առաջին գեղարվեստական գիրքը, ահա, որը ես պատիվ ունեցա նվեր ստանալ անձամբ պարոն Գևորգյանից, և որի վերնագիրն է Ավերջության ժամանակը։ Իդեպ, եթե կարճ, մեր այսօրվա անցյալի ու ապագայի մասին է, որը շատ հետաքրքիր ձևաչափով է ներկայացված, ինչին էլ այսպես ձևակերպում առ ձևակերպում կանդրադառնանք այսօր։ Պարոն Գևորգյան, առանձնացրել եմ, հերոսը ուրեմն սկսում է իր առօրյան ու հանկարծ հայտնվում մի աշխարհում, որտեղ նույնիսկ ինքն իրեն է, հա, հարց տալիս, գժվել եմ, ես սուր եմ ընկել։ Այո։ Եվ իրեն հերոսուհին ու սիրում են, հա, հիմա դուք անուններով կասեք, չնայածել եմ առանձնացրել, ասում չես գժվել, սա քվանտային անցում է, դու հայտնվել ես արփի ալֆա 1 աշխարհում։ Հիմա ինձ ասում ես ինչերից է խոսում, բացատրեք խնդրեմ։ Ուրեմն մարդը երբ որ քնում, ամեն մարդ այդ աշխարհը իր մոտ է, առաջին հերթին, գիտականորեն ասենք, հետո մեր մշակույթին անդրադառնանք։ Ուրեմն մարդը իր այդ քնած ժամանակ, չէ՞, այդ մենք ունենք տիր, որ ասում է այդ ուրեմն երջանկատեսի աշխարհն է, երազնամոյնը։ Շամբլա երևի լսած կլինեք, հա, հիմա մյուս ազգերի մոտ այնքան էլ հասկանալի չէ, որտեղ է այդ աշխարհը, ոնց պետք է այդ աշխարհին հասնես։ Մեր մոտ տիրի, քանի որ տիրի գիտությունը արդեն մոռացված է մեր կողմից, սակայն մենք կվերականգնենք անպատճառ, ուրեմն այդ երազնամոյն բառը արդեն հուշում է այն գիտական առումը, որ այսօր գիտնականներն ասում են, պարզվում է այդ ուրեմն քնած ժամանակ մի շատ կարճ ուրեմն շրջան գոյություն ունի, ժամանակ գոյություն ունի, շատ կարճ է տևում, որը մարդը գտնվելով այդ շրջանի մեջ, այդ ժամանակի մեջ, ուրեմն լրիվ այսպես ասած անջատված է լինում, և ինքը ոչինչ չի հիշում, և փորձել են մարդուն այդ ժամանակ չթողեն, որպեսզի ինքը արթնացնեն, չքնի, հա, և զգացել եմ, որ իր հետ շատ վատ բաներ կարա կատարվի, ընդհանուր մինչև մահ, այդ փոքր բանը, ուրեմն այդ պահին, որ կպնեն, այո, այդ պահին, որ ուրեմն այդ պահը քո կենսագիտակցական, այսինքն ոնց որ սնուցումը անջատեն, էլի, այդ պահը հենց սնուցման պահն է, ուրեմն երբ որ դու սնուցում ես ստանում, քանի որ այդ կենսագիտակցությունը, այսինքն քո մարմնական, այդ ներօրգանական, երբ որ տիեզերքի հետ քո կապը կա, ինքը պետք է այնտեղից է սնուցում ստանում, այո։ Մենք չենք հասկանում, իսկ մեր գիտակցականը, որը գիտակցություն ենք մենք կոչում, ինքը կենսա գիտակցականի հետ այնքան էլ կապված չի։ Ուրեմն բնությունը նենց արեդ, որ իրար այդ առայժմ սկանի գիտակցությունը չի բարձացել, այդ կապը չլինի, որ մարդը չկործանվի։ Որտեւ այն պահելու է, այո, ինչքան էլ մարդը աղավաղի իր նյութական հոգևոր աշխարհը, ինքը ինչ որտեղ պահպանված կլինի տիեզերքի կողմից, ուրեմն հենց այդ է։ Այդ պահի ժամանակ դու գտնվում ես արդեն ըստ երաժշտության ընդհանրապես, չէ՞, եթե մենք մի հատ նոտա վերցնենք, օրինակ դո, երաժշտալատը նայենք,
մենք 12 աշխարհ ունենք այնտեղ։ Եվ այդ Դոն Սիրուն անցում կկատարի բոլոր տոնայնություններով, չէ՞։ 12 տոնայնություն։ Հետո կդառնա մի քիչ ցածր, հետո կդառնա բարձր դո։ 1 օկտավա ենքում, չէ՞։ Բարձր դո։ Դիապազոնային, դա ուրեմն անվերջ էվոլյուցիոնն է, որ պարզ բացատրում է երաժշտությունը, էլի։ Հիմա մենք ունենք այն աշխարհը, մենք ունենք այդ հնչողությունը, ունենք այն աշխարհը։ Մենք եկել ենք այս աշխարհ, ինչի համար։ Որպեսզի գիտակցենք ամբողջ մեր ամբողջական համակարգը, մարդու էությունը, ինչպիսին է նա։ Հոգին ռեզոն բան չի, տատանում չի, տաղ չի, հենց տաղ է։ Հայերեն տաղ բառը, որտեղ մեջը զգացմունք կա։ Իսկ ֆիզիկայի մեջ այդ տաղ բառը vibration, vibrացիա, չգիտեմ ինչ, այնտեղ զգացմունք չկա։ Այդ տաղը քո, որտեղ երաժշտությունն էլ է, չէ՞, տաղաչափություն, տաղերկություն, տաղասացություն, չէ՞, պոեզիա, երգարվեստ եւ գիտություն, տաղաչափություն։ Այո։ Դա հայոց լեզուն է, տրամաբանությունն է, տիրի, տիրի, տիրապետել այդ ամենին, հա՞։ Տիրով պետք է պետել։ Ու մարդը գալիս է, որպեսզի ինքը հասկանա իրեն բնույթը, տիեզերքի, հասկանա նարեկացուն, ես ամենայն, ես ամենեցունն, ես եմ այն մեկը, որ ամբողջացնում է համայնը կամ պարփակված է համայնը, հասկանում եք, այդ անխախտ փոխադարձ կապնա, որ դու պետք է հասկանաս, որ դու տիեզերքի մեկ մասնիկն ես։ Եվ այժմ գտնվում ես քո կատարելագործման տվյալ շրջափուլում։ Հիմա ես գրքում, որպեսզի այդ բարդությունները դժվար է հասկանալ, իմիջայլոց մարդիկ կան, որ հասկանում են հենց այս սրտի, ուրեմն տաղով են հասկանում։ Անպայման չի, որպեսզի դա զգացողական արտությունն է արդեն։ Այո, զգացմունք, որտեղ ամեն ինչ է զգայական դաշտում։ Այս տեզերքն էլ է զգայական դաշտում։ Արարիչ մեզ սիրով է արարել։ Մենք իրա զավակներն ենք։ Մենք պետքա չկորցնենք այդ սերը, հասկանում ես, Արտակ ջան։ Հենց կորցրեցինք, դառնանք տեխնոկրատ, չոր, այն անմարդկային, նենգաբարո եւ այլն, եւ այլն, այն արդեն հատկանիշները, որոնք արդեն նյութապաշտ սպառող։ Նյութապաշտ սպառող, ոչ ստեղծագործող։ Հենց էսի կորցրեցինք, սա է։ Սա է։ Ուրիշ բան չկա։ Բայց մեկ ասում են, այդ զգայականը արդյոք ճիշտ է, կարա խափի, որքանով է հավաստի, որքանով է գիտական, ախր։ Չէ՞ կան սենց։ Ինչն է գիտական։ Հիմա պատկերացրու Մոցարտը դրել է, չէ՞, առանց գայական դաշտի, արեք, մի հատ փորձ արեք։ Հիմա անհոգի բան է դառնում։ Անհոգի տեղն է, բաներ համակարգիչներով երաշխիքն է գրում։ Արեստական ինտելեկտը, հա։ Ինքը կարա դառնա Արամ Խաչատրյան, Առնո Բաբաջանյան, Մոցարտ, Նարեկացի, Մաշտոր, չգիտեմ, հա։ Կարա դառնա, չի կարող։ Չի կարող։ Դու տունդ որ կառուցում ես, սիրով ես կառուցում, թե ոչ։ Իհարկե, այո։ Այն նույնիսկ այն գույնը պատիտ գալիս է, ասում եք, վայ, այս գույնը իմ ձեր ին, որտեւ ինձ մի քիչ ինչ-որ ինքը չի համապատասխան, ես լավ չեմ զգում։ Նույնիսկ այդ առումով բակդ է, սարերն ես եւ այլն, եւ այլն, ամեն ինչ դու պրոյեկտում ես քո գիտակցականում եւ մի հատ զգացմունք ես տալիս այդ ջերմությունով ես լցնում քո տունը, չէ՞, մի հատ ապագա տունը։ Հիմա այդ ապագա տունը ընդեղ է ջերմությամբ լցված։ Դու այստեղ պետք է գիտակցես, գիտակցես, որ այն կա եւ կառուցես։ Այսինքն ո՞նց կառուցես։ Նույն ձևի ցանկանաս այնպիսի աշխարհ, ինչպիսին դու կուզես տեսնել, այնպիսի մարդիկ, ինչպիսինը դու կուզես քո կողքին լինեն։ Ընկերներ, այդ սերը ամեն ինչի մեջ է, չէ՞։ Ընկերներ, քո սրտի տիրուհին կամ հակառակը եւ այլն, շրջապատը ընդհուպ մինչեւ դարբը, այն արալես շունը, որ հա այդքան հավատարիմ, հավատարիմ ինքը մարդկության այդ հավատարմությունը վերցրել է, իր մոտ պահել է, որ մի օր ետ վերադարձնի մարդկանց, ես այդպիսի պատկեր եմ ստեղծել, ապրում է մարդու կողքը, որ ինչ որ մեկը ոնց որ ասած գլխի ընկնի, էլի, որ տուր մարդկանց կորցրած հավատարմությունը, իսկ նա պահում է ու սպասում է իր շնատեսակների մեջ, ասել է, գնացեք, ապրեք մարդկանց կողքին, թե չէ
այդ անպատվությունը, որ հիմա իրանք դրա մեջ ենք, կործանի եւ կապականի ամբողջ աշխարհը, ամբողջ բնությունը։ Պարոն Գևորգյան, նախ Պարփի Ալֆա 1 աշխարհի այդ քվանտային անցման մայրաքաղաքում են, հա, հայտնվում հերոսները։ Հետո հերոսուհին Լուսեն, Արմենին, հերոսին ասում է, որ հայկի տուն է կոչվում այն պանդոկը, որտեղ գնում է։ Այո։ Եվ դու ոչ թե մահացել ես, հարգելի Արմեն, այլ քվանտային անցում ես կատարել։ Այ այն սա ո՞ր անցումն է, ինչի մասին դուք խոսեցիք։ Մոդուլացիա անելը։ Մի իրտը։ Մենք բոլորս այդ անցման մեջ ենք, կատարվում ենք, մի քիչ ավելի պարզ բարերով, կարելի է։ Պարզ բառը, հիմա ջութակով մի բան նվագում ես, երաժշտություն, չէ՞։ Հետո նույն երաժշտությունը նվագում ես տրոմբոնով, կոնտրաբասով, գիտարով, չգիտեմ ինչ, մարմինը փոխվեց։ Եվ անպայման դիապազոնային փոփոխություն է լինելու։ Եթե դու տալիս ես միևնույն երաժշտությունը ուրիշ գործիքա կազմի, անպայման այդ բաները, բանալիները, չէ՞, այն սոլի բաղանի, բասի, տենորի եւ այլն, այսինքն դիապազոնային փոփոխություն է։ Հիմա մարդը ինքը այս մարմնական, այս տվյալ աշխարհում այսպիսին է, եթե ինքը անցում կատարի այլ նյութական աշխարհ, զուգահեռ, այո, ինքը կունենա այլ դիապազոնային թրթիռներ։ Այսինքն դո մաժորից կանցնի ռե մաժոր, ռե մաժորից մի մաժոր, ֆա մաժոր, սոլ մաժոր եւ այլն։ Հասկանալի է, 12 այդպեսի փոփոխություն կարող է նա, այն 13-րդը արդեն դոն կկրկնի դոին։ Մեր կալենդարն է, ժամանակն է, 13-րդն է, որտեղ միշտ բարձրացում է, չէ՞, գնում։ Դելտա բարձրացում, պարույրի այդ բարձրացումն է։ Ժամանակը 360 աստիճան չի, ինքը պարուրաձև է, զսպագնակաձև սպիրալ է, հասկանում եք։ Այս խնդիրն է, որ մեր հայոց մշակույթը լուծել է դեռևս հազարավոր տարիներ, եւ այս խնդիրն է, որ նա տվել է ժամանակին բոլոր քաղաքակրթություններից, մայաներից, Եգիպտոս, Եգիպտոսից Հնդկաստան։ Այդ հայկյան բուն տոմարն է, որը գեր ճշգրիտ անշարժ համընթացն եզերքի շարժմանը, ուրեմն համակարգ է։ Դրա համար է կարևոր այդ համակարգը հասկանալ, ընկալել եւ լինել համընթաց այդ դեզերական շարժման համատեղ, ուրեմն համընթացության մեջ, այո։ Ինչպես երաժիշտը ռիթմից պետք է չընկնի, չէ՞։ Ինքը պատկերացնու՞մ գնաք երաժշտություն լսեք, ասենք ամբողջ օրկեստրը սկսեն ռիթմից դուրս նվագել, չէ՞, կամ դուք մեքենա վարեք, չէ՞, ինքը ռիթմից դուրս սկսի, մեկ գնա արագ, մեկ գնա դանդաղ, այնտեղ անիվը բալանսի կլինի, աճեմ սանդալ էլի, այսինքն քաոս։ Ահա, ամեն ինչը համընթացությամբ է գեղեցիկ եւ զարգանում է միայն իշ նորիվ համընթացության հարմոնիայի, ահա, ասեցինք, տես, տես ներդաշնակ, այո, ինչա, հարմոնիա, հարմոնիկ, հարմոնիկ, կորցրել ենք հարմոնիա, ներդաշնակությունը դեզերքի նկատմամբ։ Հիմա իլերում են ձեր ասացի, հա, բայց դուք ասում եք, որ միևնույն է պահպանվում է, ինչքան էլ մենք տենց… Իհարկե, իհարկե, բա ոնց դեզերքը, մենք իրա զավակն ենք, մենք ասում ենք, ոչ կմեծանան, հա, կհասկանան… Բարձրանա վիբրացիան… Իմ ջանելուց, հա, բա, բա իհարկե, հա, ու կարևոր չի, միլիոն մարդ թե 8 միլիարդ մարդ, Եկուս միլիոնի իջա է։ Այդ այդ մասով հետաքրքիր է, էլի մեջբերում եմ, պիտի ձեր թույլտվությամբ ընթերցեմ։ Ենթադրաբար Արմենը հավաքական հայազգի կերպարն է։ Իհարկե, իհարկե։ Այսօրվա իդեա, այսօրվա տեսանկյունով ապրող մարդը, որ ինքը իրեն անցյալով եկավ, դառնալ այնպիսին, ինչպիսին այսօրվա երիտասարդն է, 38 տարեկան, չէ՞։ Հայկի պանդոկում, հա, հայկը ասում է, որ Արմեն, քո գալուն վաղուց ենք սպասում։ Հետո Արմենին ցնցումա մեկ ուրիշ։ Ինչու ասում որ վաղուց էինք։ Ձերունիքի այրի հետ էլ հանդիպման է։ Կապը, կապը, այն այս աշխարհը, այն աշխարհի հետ պետք է կապ հաստատել։ Ինքն կար էր։ Արմենը պետք է լիներ այնպիսին, որ նրա մուտքը բացվեր այդ մոդուլացիան, որ ասում ենք, անցումը կատարեր ու կապը հաստատեր։ Եվ վերջապես ինքը այդ դիրից այդ ստացավ, չէ՞, եւ հայկից, որ դու հենց արժանի էի, դրա համար արժանացա, դու ինքդ քեզ արժանացրեցիր այս կապին։ Այս ամբողջը քոնն է, բայց այն մարդկությունը մնաց մենակ։ Ախպեր ջան, կամ գնա հետ, բայց լուսե ինքը կորցնես, բայց ես չպատմեմ, հա, արդեն… Չէ, վերջը ուղղակի մի պատմեք, բայց ընթացքը կարելի է, որտեղ իսկապես հետաքրքիր է, ես էլ ընթերցելիս և ապշել եմ, և հետաքրքիր հարցեր առաջացել,
Պարոն Գևորգյան, ամեն դեպքում Արմենը, որի ներկայացուցիչներից մեկն էլ ես եմ, հարց եմ տալի, ինչու է սա մեզ հետ, ինչպես ինքն է այդ հարցը տալի, ինչու է մեզ հետ կատարվում, դուք բերում եք նրան, որ մենք ենք ընտրյալը, թե հիմա ենք նոր ընտրվել, ինչու հենց հայերիս հետ, ինչու հենց Արմենի հետ է կատարվում, Արմենը հասուլացել է, դրա համար է այդ անցումը կատարվում, ուրեմն այդ գաղափարը, եթե կներեք, այո, ապա որն են այդ անցման հասունացման նշանները, ճիշտ հակառակի վկայությունն ենք մենք հիմա տեսնում, որ հելևոր դեգրադացվում ենք։ Այո, եթե մենք մեր մշակույթին ուշադիր լինենք, ես անգամներ եմ ասել, պետք է ուշադիր նայել վերև, տեսնել, որ վերնածածկը առաստաղ է։ Այո, ու մի հատ տրամաբանել, որ ար, աս և տաղ, այո, ասը դա ինֆորմացիան է, տաղը դա, ուրեմն, հենց այդ վիբրացիան է, զգացմունքն է, ասը տաղով, ասը բանն է, հենց բանական խոսքն է, տաղով պետք է իրեն բանես, հա, հիմա այդ ամեն ինչը դրված է մեր հայ մշակույթի հիմքում, հիմքում, տես մի հատ բառ ասեցինք, տիրապետել, թե տիրույթ, չէ, տիրույթ, միչան, տիրինն է դա, որով տիրով պետք է դու հասկանաս տարածաչափությունը, տիրը է տոմարագետ, տիեզերագետը, քեզ տվել է այդ հայկյան բուն տոմարը, ճիշտ, համակարգել, տվել է, հաշվարկման ամբողջ բաները տվել է, եթե մտածում եք չի տվել, հիմա մենք ինչ ենք անում, չէ, կենտրոնագմբեթ Խաչաձև եկեղեցու խորանները բոլորը, ուրեմն, հայկին են նայում, արևի շարժմանն են նայում, այդ համակարգի, ուրեմն, ազիմուտալ կայացումներին են նայում, ֆանտաստիկ է, սա գիտություն է, և գիտություն չի հենց այնպես, գեր գիտություն է, այս տեզերագիտությունը անհնար է պատկերացրել, ինչպես կարելի էր դա հաշմարկման ենթարկել, եթե դու այդ հզոր գիտակցությունը չունեիր, երբեմնի, հիմա ես հետի գրել եմ, որ երբեմնի եղել է, այդ բարձր կաղաքակրթությունը, մերոնք, այդ իմաստասերները, հետագայում փրկվելով մեծ ընկործանումից, տարածել են ամբողջ աշխարհով մեկ, ու շատ հետազոտողներ դրա մասին խոսում են նույնիսկ Հերոդոտն ու Պլատոնը, զարմանակալի, նույնիսկ պայծառատես Էդգար Քեյսին էլ է դրա մասին խոսում, ոչ միայն պատմաբաններն են խոսում, պատմահայրերը իմիջայլոց, այլև Էդգար Քեյսին, ասենք Բլավ Ածկայան, չգիտեմ, Գուրջի և այլն, հաջորդ սենց փոքրիկ շոկը, որ Արմենը, ով կրկնում եմ, ներկայացնում եմ, մեզ հայերի հավաքական կերպարն է գրքում, որ ապրում է, դա ցնցվում է իր հայտնված աշխարհում փողի չգոյությունից, այո, ասում է, ոնց դա, ստեղ փող չկա, բա ոնց են իրար վարձայտուց լինում, այո, ես ինչ դրախտ եք ստեղծել, արհեստական, ոնց կարա տենց բանել մեր նյութապաշտ աշխարհում, ինչու չի կարելի, մեր նյութապար պաշտաշխարում չի կարող լինել, այնտեղ կարող լինել, այնտեղ ինչ էր, հետագան, եթե մի քիչ խորանակ նայեք, շերտերը ինչա ներկայացված, եթերից ամեն ինչ կարելի է ստանալ, ասենք ուզում ես մի սուտը, չէ, կոնյակ են, չէ, խմում դերդ, չէ, սուրճ են խմում, այդ սուրճը որտեղից էր, պլատանցիաներից, կարող վաղ խորոված ուտ էին, իրանք ես հետ չեմ ներկայացրել, բայց հայկը Արմենին ասում է, ամեն ինչ այստեղ կա, այն ինչ, որ դու ուզում ես, չէ, եթե խորոված ես ուզում, դու եթերից կստեղծես, կենթանի չես սպանի, հասկանում եք, կներեք Արմանա են խմում, այդ Արմանա, կոնյակը չի դա, Արմանան կոնյակը, եթե կենց այդ եթերահյութն է, որ մարդը պետք է ստանա, հենց ինքը ստանա, իր այդ կենսագիտակցությունն ու գիտակցությունը կմիավորվե, մի հատ բան է պետք էլ, միջանկյալ այդ միավորող հաղորդիչ է պետք, այդ Արմանան տալիս է գիտակցություն ու կենսագիտակցություն վերջապես իրար հետ համերաշխում միանում են, և մարդը այդենց դառնում է, ուրեմ, համարյա կիսա աստված, կամ էլ առավել քան աստված է, նորություն ասում, որտեղ ինքը զգացմունքային առումով մարդը արարիչ մեզ ստեղծել է և տվել է ամենազգայական մեր հոգին դրանով է, ուրեմ, պարարտացրել, մենք շատ զգացմունքային ենք, ուղղակի դեռևս անդասիրակ ենք, այսպես ասած, և մեր զգացմունքները ցածրորակ արժեքներով ենք էլի բանարել, ներկայացնում էլի, այնինչ բարձրով, տաղով և սիրով պետք է
բան ես։ Պարոն Գևորգյան, ուզում եմ ոչ թե հակադարձեմ, այլ ուզում եմ մտածեմ, այ արդյոք այդպես է, թե ոչ, չեմ կարողանում, որովհետև առնվազն ես զգացմունքային եմ արդեն, տրամադրությունում արդեն։ Ու ճիշտ եք ասում, այդ էներգետիկան է, էլի, որ մտնում ես մի միջավայր, դուրդ գալիս է, մյուս տեղը կարծես թե ամեն ինչ կա։ Դա ինչ-որ մի բան չկա, տունը չ։ Այն սենց ապակ ստից պատրաստած կերակուրը, ասում ես թե ամեն ինչ կա, բայց համեղ չի։ Բայց որ մեջը ինչ որ հոգի է դրված։ Տատուտ։ Չեմ կարա, հա, հա, բոլորն է համով տատուտ։ Էդ էլ որ ասեք, հիմա ես պետք է հարցնեմ, բայց եթե պարզունականում է, ախր, ոնց է հոգի դնում, այդ հոգին անում, դնում է մեջը, չգիտեմ ինչ է անում, բայց այդ դուք ասեք արդեն, այդ ոնց է այդ։ Դե, հիմա մենք որ հուզվում ենք երաժշտությունից, չէ՞։ Հա։ Լավ, բարձրորակ երաժշտությունից կամ ժողովրդական, չէ՞։ Մենք հուզվում ենք օկուլարերին, ի՞նչ արին։ Ի՞նչ արին։ Այդ տատանումը գալիս է, ռեզոնանսի մեջ է մտնում այդ քո հոգու էս։ Տատանման հետ ու մեկ էլ ընդի խփում ա վերև, արսուց գալիս են։ Այդ բյուրեղները սիրում կաթիլների նման այդ բյուրեղացումը։ Ուրեմ այս մարդու հոգին մեռած չի, հասկանում ես, լացող մարդ է, երբ որ հուզմունքը արդեն վերանա, ինքը կդառնա ուրեմ ռոբոտ, հասկանում եք, ինքը կենթանությունը իրանից դուրս կգա, բիոլոգիական ինչ-որ մի հատ անկապ էակ կդառնա, մեջ ամեն ինչը հանած, էլի, տենց էլ կա, ինչ մտածեք, թե տենց չի շատերի մոտ, բայց դա էլ է նորմի մեջ, մնա կանոն է։ Բայց հիմա մեզ ամեն կետ փորձում են այ տենց կառավարեք ձեր էմոցիաները, հավասարակշռեք ձեզ, չգիտեմ, սառը, դատեք եւ այլն, շատ էմոցիոնալ ենք, շատ տակենք, դուք ասում եք, որ դա լավ բան է, դա մեզ մարդ է։ Ոնց, երեխուտ սիրելուց խոսքի օրինակ։ Չէ, բայց այսօրվա աշխարհում կամ մորդ սիրելուց ինչ որ մի բանից ամաչես, կամ սիրելիից սիրելուց ինչ որ մի բանից պետք է ամաչել։ Չէ, ես չեմ ասում դառնալ, չգիտեմ ինչ, այն աստիճանի, որ, բայց սեր զգացմունք արտահայտել, մերոնք միշտ այդ զգացմունքը կենացով արտահայտում են, չէ՞։ Չէ՞։ Որ երբեք այդ մարդուն իր ընկերոջը չկարող է ինքը երբեք բարի խոսքեր, չգիտեմ, տակ ջերմ խոսքեր ասած չլինի, ծննդյան օրը ինքը անկեղծանում է, բաժակը բարձրացնում, մեկ էլ այնպես բաներ է ասում, որ այդ ընկերը սկսում է աչքերը թացանալ, չէ՞։ Վայ, սենց սիրել է ինձ այս մարդը, արգել է։ Իհարկե հիմա այդ բաները մի քիչ արդեն ուրիշ ձևի են դարձել, հա՞, այդ զգայական դաշտի օրենքները։ Հա, ուրիշ ձև են դարձել, բայց մարդը միշտ էլ մարդ է մնում ու պետքա միշտ էլ մարդ, դա մարդկային է։ Այն որ ասում եմ, տենց չի կարելի լինել, է մի եղեք դուք տենց, ինչ կա, ինչ, այսինքն դրա համար ձեր երաժշտությունը այդպեսին անոնքի է դարել, էլի, հա, չասեմ այդ իրանց աստղերի անուններ, էլի, մի հատ դրեք տեսնենք ինչ արվելու, եթե դնեք, կովերի կատնատվությունը կսաղքի չունի, ախպեր ջան, ախր։ Այ, այտենց անզգացմունք բան է, հա՞։ Հա։ Դրանով եք դուք պայմանավորում ես որվա մեր անտարբերությունը, վտանգների հանդեպ չզգալու ունակությունը կամ անտեսելու ունակությունը։ Իրատեսությունը կորցնելու մեջ ենք, ուրիշ բան գոյություն չունի։ Իրատեսությունը, Արտակ ջան, իրատեսությունը այն է, երբ որ մենք այն 100 տարի առաջ ապրեցինք կորուստ եւ ազգի եւ տարածքների հայրենիքի, հայրենիք մշակույթի կորուստ է եղել, չհասկացանք որ առաջին հերթին մշակույթի կորուստ է եղել, հա, չհասկացանք, չվերլուծեցինք, մեղադրեցինք, ընդհանրապես այսօր էլ մեղադրում ենք, էլի, հա, առաջին հերթին եթե իմ հետ մի բան է կատարում, ես պետք է մտածեմ, որ ես եմ մեղավորը, պատճառը հիմքերը իմ մեջ գտնեմ, եթե այդ դրույթը չլինի, միշտ մեկը կգտնվի, որ մահակը կվերցնի, գլխին կխփի, միշտ, ինքնապաշտպանությունը, խոսքի օրինակ, պետք է դու հասկանաս, որ քեզնից է կախված քո ինքնապաշտպանությունը, եւ դու այդ խնդիրը չես լուծել, դու պետական ինչ-որ մի հատ ինստիտուտներ կամ ոչ պետական ազգային ինստիտուտներ պետք է դնեիր ու քննարեիր այն գիտակ մարդկանցով, ինչու՞ տենց եղավ, այմար 420,000 և ավելին 40 կիլոմետրը, ինչպես մենք մեր հայրենիքը այդպես, ինչ եղավ էլ այդ զորաբներն ու ալբանդյանները եւ մնացածները եւ այլն, ինչներ պատճառը էլի, ու 2 անուն տվեցի, այդ 2 անուն շատ քիչ էր,
տեսնեք, որ այդ կուրամտությունը կործանեց մեզ, ուղակի, ուղակի կուրամտությունը, կուրամտությունը, երբ որ մենք մեր արժեքներին տեր չենք կանգնել և այսօր էլ չենք կանգնում, չեն հասկանում արժեքը ինչ բանա, արժե համակարգ, չեն հասկանում, եթե մարդը չի, մինչև հիմա հայ ժողովուրդը չի հասկանում, ինչ ասել է հայ, կռվ են անում, ասում մենք արմեններ ենք, են մեկը չէ, մենք հայեր ենք, համ հայ ես, համ արմեն ես, հայ նշանակում է հայել, հայող, ներքևից վերև, նայել, դիտորդ, աստղադիտորդ, արմեն էլ նշանակում է տիեզերական, այդ օրեոն արմի կենտրոնաձիգ երկիր, ախպեր ջան, բա խեք կռիվանում, հայ ենք, թե արմեն ենք, ինչն է պատճառը, պատճառը նարեկացին ասում է, համայաբնակ ուլեր մի եղեք, Աստծո անանցականը իմաստասիրեք, քանի որ դու համացեղակիցն ես Աստծո ճոխացված բանականությամբ, ով դու հիմար, ինչու գոցվեցիր գետնին երկրային հոգսերով տարված ու անապատական ցիրերի դասին կարգվեցիր, մի հատ է կարդացեք նարեկացի, գրածա, թողնորից կարդան, կարդան ու մի հատ մտածեն, եթե պատկերացնում եք, դուք ինչ-որ մեկը մի բան արել, դու չես հասկանում էլ, մենք երաժշտական, ասենք, անալիզներ էինք, չէ, վերլուծություններ էինք անում, հենց նույն Մոցարտը, ասենք, Հայդենը, Հենդելը, այնտեղ, չգիտեմ, Պերգոլեզիա եւ այլն, թե մարդը ինչ տոնայնության մեջ, ինչ լադա, չգիտեմ, ինչեր արել, հա, ինչ կայացումներ արել, որտեղ էր ռեպրիզան, որտեղ էր կուլմինացիան, որտեղ էր կոդան, վերցրեք նարեկացին, այդ նարեկացի վերլուծող չկա, մի հատ վերլուծություն կատարեք, ախպեր ջան, ինքը կոնկրետ խոսացել է այս ամեն ինչի մասին, որ մահվան վախը մարդուն կործանեց, այդի նարեկացու բառերն է, գիտեք, չէ, եւ դրա համար էլ այդ անմայակ բնակ ուլերը ընկան այդ հովիվների ձեռը, որոնք տարան այդ ուրեմն թափառաշրջիկների, թափառականների վրանների մոտ մեզ բան ծառայացնելու, մենք կարդացեք, կոնկրետ գրածա, այս ամբողջը, նույնիկ այս ժամանակի մասին է գրել, էլ մինչ թուրքական արշավանքները ի դեպ 10-րդ դար, իսկ այնտեղ 13-14, ուրեմն մեր թշնամիները բազում են եղել, արդյոք դե հատուկ ասեցի թուրք, որ Օսման բեյից սկսած, որ մենք այդ ասենք հիմա մարդիկ չեն հասկանում, թե դա ինչ բան է, ասենք եթե նայում ենք այդ Հայկյան բունտորոմանը երբ է խախտվել, չէ, ուրեմն Հակոբ Ղրեմեցին, մեր տոմարագետ հրաշք մի հատ մասնագետ մարդը, հա, գրում է 1000 ամյա այդ խառնաշփոթի մասին, 1000 ամյա, հասկանում եք, 1000 տարի տոմարական խառնաշփոթ ա եղել ամբողջ աշխարհում, հետո իմաստասերը եկել է, այդ կարգավորում ա տվել, որ մինչև հիմա մենք իմաստասերի կարգավորումով ենք, հենց այդ բանը, համակարգը ուրեմն բան անում, հիմա մենք դրա մասին չգիտենք, ուրեմն այդ լուսնային, արևային, հասկանում եք, երբ որ մենք ընկանք այդ համակարգային բաներից, այդ համաժամացման, այսինքն սինխրոն համատեղ բնության կարգից ընկանք, դարձանք այսպիսին, ուրեմն պետք է հետ գնանք մեր մշակույթին, պետք է հասկանանք ինչ բանա, որտեղ մեր մշակույթում այդ ամեն ինչի բանաձևերը հստակ բանաձևված թիվ թվաբանության ըստ կարգավորու թիվն հայկի, մենակ այս բառը Էրիկա, էլի, ըստ, չէ, միտված, ըստ կարգ, ավ, ավետիս, ու թվային համակարգը, հասկանում եք, ում, հայկի, ինչու հայկի, որտև հայկը հիմա հասարակացային կենտրոնաձիգի երկնային այդ առաջնակենտրոն, ուրեմն համաստեղությունն է, որի մասին ասում են արեկացին, չէ, հայկի մասին, որ վերցրեք և դասը օդոց հայկով դիտարկեք, հետել նարեկացին, ամեն ինչ, բոլոր, ամեն ինչը կա, մենք չենք նայում, սենց նայենք, տենանք, ինչ աթոր գտնենք, նստենք վրեն, փորներս կշտացնենք ու պրծնենք. Ի տարբերություն մեզ, Արմենը նայեց հայկի ցույց տված տունը, և այնտեղ ճանաչեց իր երազներում տեսած բնակարանը, տունը. Այո. Ինչ ասել կուզեք, ոնց է։ Ուրեմն նայեք, պատր, չէ, հիմա մեր մոտ մի քիչ բացական է պատրանք բառը, չէ, բայց այդ պատր բառը ահագին բաներ է բացում, հիմա աճարանով, եթե պատր նայենք,
մենք նշանակում ենք կատարելիություն, պատեր։ Պատկերացնու՞մ եք։ Պատեր նշանակում է կատարելիություն, գրաֆարյան բառը մենք մոռացել ենք, էլի։ Պատեր ազն նշանակում է կատարելիության պայքար։ Հասկանու՞մ եք։ Այլ ոչ թե գնալ, կատարի գաղափարի, այդ կենսագիտակցության եւ գիտակցության իմացության հզորության, այսինքն եթե դու գաղափարապես հզոր լինես եւ քո աշխարհ տեսականը լինի ճշգրիտ, դու կլինես ամենահզորը։ Ուրեմն պատեր ազն։ Հիմա Արմենը, բարձե ոչ միայն Արմենը, ամեն մեկս մեր երազանքների տունը, չէ՞, կառուցում ենք, չէ՞։ Դժվար թե տենց մարդ լինի, իհարկե ասում են այս աշխարհում, բայց միևնույնն է այս աշխարհում չի, այն աշխարհում է։ Դու չես էլ ստանալու, չէ՞։ Շատ մարդիկ կերազեն, չէ՞, այնտեղ ես իմ սենց տուն լինի, այստեղ ծովի ափին լինի, չգիտեմ, սենց էլ լինի, այնց լինի, բայց այնց միջև վերջ իրենք չեն ստանա այդ տունը։ Կստանան, ով ասեց, որ չեն ստանա։ Եթե նա անկեղծ, ուրեմն, այդ իրեն զգացմունքային դաշտը բացելով եւ սրիկայություն չի արել, որպեսզի հոգին սևանա ստեղ, հա, կստանա։ Այնտեղ կստանա, իսկ այն, ով որ այստեղ կունենա այդ տունը, հա, 7 միլիոնանոց, չգիտեմ, 14 միլիոնանոց, կթողի ու հոգին կսևանա, ոչ մի տեղ չի գնա։ Հա ճաճուտում այնտեղ, չգիտեմ, բակտերիա կլինի թե չէ։ Տիեզերքիրան ինչ կթողի, էլի, դա էլ վիբրացիա է, էլի։ Հա։ Տիեզերքը կամ այդ հավաքական էներգետիկ ուժը մեզ հայերիս, որ ասում եք, հերոսն այսօրվա հայ երիտասարդն է։ Այ ինչպիսին է բնութագրում, ինչ ներուժ է տեսնում մեր մեջ, որովհետև տարբեր հերոսներ մինչև դիր Արմենիա ձրից ասում են, որ քո գալուն մենք վաղուց էինք սպասում։ Այ այդ, բայց դու պետք է ասունանայիր, որ դու ծավալել ես իր մեզ։ Իհարկե։ Հիմա այս պահը իսկապես հետաքրքիր է, մենք հասունացման որ փուլն ենք ապրում, այդ ներուժը, որ ունենք, դուք բազմիցս փաստել եք այդ մասին։ Բայց գիտակցական մակարդակում կա այդ ընկալումը, որ ի վերջո պիտի ասել ձեզ այդ առաստաղի սնունդից, ինֆորմացիայից օգտվենք, բարձրանանք։ Ռիչարդ Բախը լավ գործ ունի այդ Ջոնաթան Ջայը։ Այդ թրչել կարողանալ, այդ սիրել, դիմացինի մեջ տեսնել բարին ու օգնել բարձրացնել, սիրել տալ մերձավորին, այդ քրիստոնեական բանն է, էլի, չէ՞։ Հրեշտակաձև դու կառուցվեցիր նարեկացինը, էլի։ Հա, մեր նարեկացին։ Գրնկաբարձ վերասլացիք, որ հայրենի երկինքը։ Ամեն ինչի բանը ունի։ Երկիրդ բարձունքին դիտ, բարձունքից դիտես։ Իսկ այնտեղից պետք է դիտես, անդերից պետք է դիտես։ Հիմջալից անդեր հայերեն բանա։ Աճառանում, էլի, աճառանով մի հատ մանեկեք, մենք անդեր երկնային տուն է, էլի, տուն է նշանակում, անդիվոր տնեցիք է նշանակում, անդեր նաև շեմ է նշանակում, հայերեն։ Ուրեմն, դեռ մենք նորից վերևից պետք է դիտես։ Հիմա կա արդյոք մեր երիտասարդների մոտ, իհարկե կա։ Իսկ ով է ասում, որ չկա։ Էլի եմ ասում, նորից կրկնեմ, ինչ որ մի տոկոս է, Արտակ ջան։ Ու այդ իմունիտետը, մարդու ինքնապաշտպանության այդ մեխանիզմը, այո, շատ չի լինում, ինքը այսքան է լինում։ Հիմա մեր երիտասարդների մեջ այո կա։ Մենակ իրանք չգնան բուդիզ դառնան, Կրիշնայի, չգիտեմ ինչ, գնում են ուրիշ տեղերից, Տիբետ գնանք, այնտեղ չէ, ամարտիչ Տիբետ։ Հայկականություն, հենց հայկականություն, հայկն ու իր թվային համակարգը, եւ տառնել, միացրու, ամեն ինչ լինելու է, եւ այ նորից եմ ասում, սրտով մտաբանիր, այդ ժամանակ ամեն ինչը գալու է տեղը։ Այո կա, չի կարող ի բոլոր ժամանակներում էլ եղել է։ Հիմա ես գիրքը տեսանկյուն է, որ պետք է մարդը կարդա, այո, պատկերացնում ես, ուրեմն բանը, Ժուլ Վերնը, ասենք իր Նաուտիլուսի մասին, չէ, եթե չգրես, հետո 100 տարի հետո դժվար թե իրանք այդ բանը ունենային, չէ, Սուզանավը, չէ։ Հիմա գրել ենք, ով կարդա իրանքը համոզի, լավ, շատ լավ, չի համոզի, նորից լավ, խնդիր չկա։ Իսկ ընտրությունը ում մեջ է, մարդու մեջ է։ Ստեղ է։ Ստեղ չի, նորից եմ ասում, ստեղ է։ Եթե տաղ է, տաղեց, ուզեց, իսկ մեկը չէ, մի քանի ուս, որ արտասվել են գիրքը կարդալուց նույնիսկ։ Ինչ որ հիացմունք են ապրել,
Ուր մարդը բանա, ուրեմն տաղը կպելա էլի։ Ահա, բայց որպեսզի տաղը կպնի, պետք է մարդը մի քիչ նաև դրան բանը լինի էլի։ Պարարտ հող պիտի լինի։ Հիմա եթե չկա Արտակ ջան։ Հիմա անկեր տանդաստ իրակ բռի մարդուն տար տաղը կպցրա, չի կպնի։ Կարող է կպնի։ Հիմա դուք չէ քիչ մարդիկ եք տեսել, որ ինքը անդաս իրակի մեկն է եղել մինչև 40 տարեկան, մեկ է 40 տարեկանից հետո ինքը լրիվ փոխվել է։ Հա, ինչ որ մի բան մեջ մարդը փոխվել է, ու այս մարդը սկսել է ուրիշ ճանապարհ ընտրել եւ գալ հետ։ Այնպես որ ամեն ինչ նորմալ է։ Հիմա այդ մարդը իմաստության, չէ՞, տարիքը, տարիքը, ուրեմն լինում է 50 տարեկանից, մարդկա 40, 60-ից բարձր, չէ՞, իմաստության խոհեմության տարիք գույություն ունի, որ մարդը պետք է իր կենսա փորձով, չէ՞, ամբողջ իր կյանքը մի հատ անցնի, հետո տեսնի ինչն է լավ, ինչն է վատ, որն է իրեն պետք։ Գուցե անկախ Հայաստանը 34 տարեկանա դեռ պետք է հասունանա։ Հա, անկախ Հայաստանը 34 տարեկան չի, անկախ 33 Հայաստանը մի 12000 տարեկան կա։ Անկախ Հայաստանը։ Հա, բա անկախ է, անկախնի չա գաղափարն է։ Եթե դու կախված ես ուրիշ գաղափարներից, դու անկախություն երբեք չես ունենա։ Անկախությունը քո գաղափարն է։ Հիմա երաժշտության մեջ նորից կրկնեմ, Մոցարտը անկախ էր, որտեղ ոչ մեկի չէր արտագրում իր գրածները։ Ինքն էր, չէ՞, այդ իր գաղափարն էր, իր հնչողությունն է, չէ՞։ Նա տիեզերքից վերցնելով, հա, տաղը անդրից վերցնի, տաղանդ, չէ՞, տաղ անդից վերցնելով տալիս էր, ճիշտ է։ Հիմա մենք կանկախանանք միայն այն դեպքում, երբ որ մեր գաղափարը բնականոն բնությունը կլինի, որն է մեր մշակույթը։ Ոնց բացատրենք մարդիկ հասկանան։ Այսույն դրույթը։ Այսինքն պետք չէր Ֆրանսիայից կոնստիտուցիա թխել, այլ մեր դատաստանագիրքը։ Դե բանը Գոշ, Մխիթար Գոշը ավելի առը բանը, ով Մակեդոնիան այնտեղ չեն մնում այդ երկրներից մեկը միջի։ Դե մասը, ասենք անդրադառնանք մերոնց։ Մերի վրա կարող։ Իհարկե, իհարկե, նորից եմ ասում, դիեզերա կարուս մշակում։ Ախր մեր ժամանակակից չի, բան չի, այնպես ֆլեքսիբլ չի։ Ինչնա։ Վերտիկալ բառը ուզում ես ես բացատրեմ, որ հայերեն է։ Վերտիկալ, տիկին, չէ՞, տի այլ խորներ, չէ՞, տի եզերք, չէ՞։ Վերը ինչնա, վերը չի։ Տին, ուրեմն դիեզերական ուղահայացայի դեպ նշանակում հայերեն տի։ Հա։ Որպեսի չափագրվի, տիի եզերքն է պետք, այդ կոորդինատը կան ցանցը հենց նայես, կհասկանաս, որ գեր ճշգրիտ ուրեմն տրամաբանվում է տիեզերք բառը, տիի եզերքը, պետք է դու այդ կետից դու չափագրես քո ժամանակը, հիմա մնաս կալը, կալը ինչ է նշանակում, գազ կալըս, իմանաս հալըս, կոնե, տիրա կալ, այսինքն տիեզերական այդ տարածաչափություն, հայերեն բառեր են, կալ, ենդար, կալ, անդ, ար, կալ, անդ ար, կալանդ շախկապը հայերը նշանակում, կալ տեզերական այդ տարածությունն է նշանակում, ար կենսություն, կենսատրտիր, որ ինչի մասին խոսում ենք։ Հիմա եթե կորցրել ենք այս ամեն ինչը, չէ՞, օրինակ զակատ հայերեն բառը, ռուսերեն զակատ բառն է, ըզ ակ ատ, տենց չի, արևը չի մտնում զակատ, ակը չի ես, հա՞, հասարակածային ակը չի, հա, ժամանակ, ժամանեց ակով, դե դա հասկացան, ինչ է, կոորդինատական այդ ցանցն է, այսինքն պատտվում է, չարխի ֆալակն է, ճակատագրի անիվը, ախպեր ջան, որը չափագրման է ենթարկվում, հասկանում եք, հիմա դանդաղացրու քո մեքենայի անիվը, կտենաս, որ ինքը չափագրի, գերճշգրիտ քո անցած ճանապարհը, հլը դանդաղացրու, այն նույն կոորդինատական ցանցն է, բացածում ես, որովհետև դաշ չեն տվել, մարդիկ չեն նայել, գոնը մի անգամ չեն նայել գոնը, առաջ չկար, հիմա կա, այդ համակարգչային վերցրեք նայեք, ախպեր ջան, ոնց է համակարգվում մեր ժամանակը, մեր այս մոլորակի պտույտով եւ այլն, այդ 24 ժամը, ինչ ժամային գոտիներ են, հայկը ո՞ր ժամի վրա է, ոնց է ինքը արևին ղեկավարում, գարնանային, գիշերահավասարին, արևադարձներին, ամառային եւ ձմեռային, աշնանային եւ ոնց է այդ օգոստոսի 11-ին գալիս բերում, ուրեմն այդ սպիրալի, դելտա սպիրալը։ Ոնը մի բան նայեք, այն ժամանակ կհասկանաք ինչն է կարևոր։ Եթե մեր գիտակ մենք ժամանակի մեջ
կկորենք, Արտակ ջան, կկորենք, եթե մենք ժամանակի տարածության մեջ կկորենք, եթե ժամանակի բանաձևը չունենա։ Ամեն մարդ էս հիմա երեք դու ինձ ասեցիր, այսինչ ժամին կլինես այսինչ տեղը, չէ՞։ Այսինքն ես ինչ նկատ առեցի, որ տես ես մի անգամից իհարկե այդքան բանը չեմ մտածել, որտեղ ինքը արդեն մտած է ինքնաբերաբարի մեջ։ 24-24 ժամ ամսի քանիս երբ պետք է լինեն, որ ժամին որտեղ, չէ՞։ Բոլորը ժամային ուրեմ կոորդինատներ են, ընդհուպ մինչև որ 1 րոպեն 60 վարկյան։ Ընդհուպ մինչև 25920 տարի 1 պրեցիսիան, ընդհուպ հայկը որտեղ է։ Իրականում այտենց է, քո ենթագիտակցության մեջ մտած է ինքը, դու չես էլ հասկանում ոնց ես այդ գործողություններն անում, դու ոնց ես կոորդինացվում տարածության մեջ ժամանակով, հենց ժամանակը հանես, հեն բաներ արել էին, չէ, այդ բաներում, համակենտրոնացման ճամբարներում, չէին թողը, չէ, որ փակել էին պատուհանները, մարդը, որպես չհասկանա գիշերա ցերեկը, շատ շուտ մահացել էր, գժվել էր այդ պատերազմի ժամանակ, երկրորդ համաշխարհայինի ժամանակն եմ ես պահում, ժամանակը չիմանաս, միանգամից ես ամբողջ համակարգը փլվում է, որևէ բան եթե չլինի ժամանակով, տես մի բան գիտես, որ ժամանակով չի, հա, արի մտածենք էլի, մածունը ժամանակով է, թե մածունը դառնում է ժամանակով, բակտերիաները, գրիպը, վիրուսները, մածունի ժամանակով, ա, ժամկետը, բաժամը, ա, դե չէ, ուզում եմ հիմա հիշեմ, մի բան պետք է հիշեմ, կա արդյոք այդպես բան, մի բան հիշի, որ ժամանակ չունի, մեջը, մի բան հիշի, կարաս գտնես, ջուրը օրինակ, ո՞նց, ջուրը ժամանակ չունի մեջը, դե հոսում է, էլի դրա ժամանակը, ո՞նց հոսում է, իր մեջ նայել ես դու, երբ որ ջուրը սառում է, երբ որ բան է լինում, իր մեջի ամբողջ այդ ռեդոքս պոտենցիալներ են, էս են, են, pH-ն է, չգիտեմ ինչ է, ինչ են ալնում, ինչ ժամանակի ընթացքում։ Դե դա ամեն ինչի մեջ կգտնեք մի բան։ Բա ոնց, այդ ժամանակը, որ ինքը կենսածրագիր է, ժամանակը դա կենսածրագիրն է, եթե որևէ բան ժամանակ չունենա, ինքը չի կարա ոչ մի բան անել։ Բա ինչու է գրել հավերժության ժամանակը։ Հենց դու հասկանաս, հավերժ կապրես էլի, ոնցեղ են գրել։ Դե ժամանակի բանաձևը հասկանաս, դժվար չի, գիրքը կարդացիր կհասկանաս։ Այ հիմա ես փորձել եմ այդտեղ անել, ու ինձ արդեն կարդացողները ասում են, որ ստացվել է։ Հասկանում են մարդիկ արդեն, որովհետև ես ֆորման չեմ ընտրել այնպես, ինչպես հիմա խոսում եմ, որովհետև ոչ մեկը ոչ մի բան չի հասկանալու, թե ինչ եմ խոսում ես, հա, լուրջ եմ ասում, երկար ժամանակ, հա, բա իհարկե, բա, չէ, բա խնդիրը իմ խոսալը չի, խնդիրը ընկալումն է, չէ, ես հասկանում եմ, չէ, որ ես երաժիշտ եմ, չէ, մենք որ գնում էինք, ասենք, խոսքովնակ Ուջան, Արսանիկ նվագելու, ինչ են ծասունցիններին օրինակ վերեցի, հա, որտեղ ընդեղ իրա երաժշտություն ունի, ես դրա համար եմ ասում, հիմա ես այն լեզուն, որ կարողանամ խոսամ ու ինձ հասկանան, դժվար է, ուրեմ հիմա այս գրքով ես կարողացել եմ այդ խոսել այնպես, որ բոլորը հասկանան, ամեն մարդ իր մակարդակի, իր չափի, կա գրախանութներում կա վաճառ, չէ, գրախանութ ինքը սահմանափակ է, ես հեռախոսի համար կարող եմ տալ, դավայթի, հա, հիմա ասեմ, թե դու կոմենտներով կգրես, շատ բարի, ովքեր կհետաքրքրվեն մեկնաբանություններում եւ մենք կգրենք, և հարցերի դեպքում պարոն Գևորգյանն էլ մենք էլ սիրով կարձագանք ենք։ Ինչ, էլ ինչին անդրադառնանք, լավ, այդ քվանտային անցումն էլ կատարեցինք, կամ որն է խնդիրը։ Քվանտային անցումը չի, գաղափարի անցումն է։ Գաղափարի։ Քվանտային անցումը ինչ է, ժամանակի ունը, չէ, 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 սպասի, մարդու գաղափարի ճշգրտումն է, այսինքն արդեն եկել է, մարդը այնքան է մեծացել, արդեն իրա էլ ինքը տեղ չունի, այս ընթացքում իրա գաղափարը պետք է ճշգրտվի, այն բոլոր գաղափարները, որ մինչև այդ եղել է, այդ գաղափարները սին են, սուտ ու փուտ։ Մի բան պտի մեջ բերեմ, էլի, Մանիկ Տատուտանն էլ է տարքիրը հարցանչում գրքի մեջ, միթե անոտարության մեջ հնարավոր է իրագործել որևէ տատանում, այդ մեկ, խնդրում եմ հիշեք, և էլի Հայկը Արմենին ասում, երբ մարդու ֆիզիկական, այսինքն նյութը կաղապար մարմնի զգայական ազդակները բացակայում են, միևնույնը նրա անաչառ մտքի զգացմունքներն արթուն են, այսինքն կենսունակ են և անջնջելի,
Ինչ ասել կուզեք, ինչ է սա նշանակում։ Եթե սրանով գուցե ամբանան ենք։ Հա, եթե քո ամբողջ նյութը, ուրեմն բոլոր ինքնազգացող, զգայական դաշտ վերանում է, մի բան մնում է, խիղճ դա մնում։ Այդ խիղճն էլ հենց իր բանով եւ քեզ ուղղորդում է այնտեղ, որտեղ պետքա գնաս։ Խիղճ դա մնում։ Որտեղ այդ խիղճը ինքը շատ գլոբալ բան է, ինքը հավաքում է իր մեջ, ինք կարող ամբողջ կյանքում չլնի այս մարդու մեջ, բայց մի անգամ անպայման այդ վիբրացիան տալու է, որ իմանաս ուր գնաս։ Էդի տենց։ Հիմա Մանիկ Տատուտունը, հա, այդ անոտ տարածության տատ մեջ տա։ Հա, դա քվանտային ֆիզիկա է, որը մեխանիկա է, երբ որ անոտ տարածության մեջ ֆոտոնները դրել են, հենց մարդը նայելա, ֆենոմեն դիտորտի ֆենոմեն են ասում, նաբլյուդացելը։ Ֆենոմեն նաբլյուդացելը, հա։ Հենց նայում է, այսինքն կառուցվածք են ստանում։ Հիմա ես դա ինչու եմ հասկանում։ Ես հասկանում եմ, որտեղ այս անոտ տարածության մեջ կարող եմ երաշցություն ստեղծել։ Ոնդերից է չէ գալիս։ Եվ ձգողական դաշտա իմ մեջ աշխատում, որտեղ այդ նոտաները ինչ որ միտեղից գալիս են, իրար կպնում են։ Ուզես թե չուզես, դու լարում ես քո ու դրա համար արարիչ, եթե մենք բան զգայական դաշտը կա, այսինքն այն բանականը, որ նայում է, ինքը որ բան է, չէ՞։ Բանական է, չէ՞։ Այդ զգայականը դա ինքը գիտի, չէ՞, որ այդ բանը ֆոտոնը պետք է լույս տա իրան, չէ՞։ Դրա համար է ֆոտոնը վակուումի մեջ ձգողություն է վերցնում, կառուցվածք է տալիս։ Այսինքն զգացմունքը կարող է։ Դրա համար արարիչ իրան օդ պետ չէր, որ այս ամեն ինչը բան աներ։ Հա, թթվածիներ պետք արարչին, այս ամբողջ մոլորակները։ Հայկը այդ միգամածությունում, չէ, աստղերի ծննդատուն է, չէ։ Բայց ստեղծեց մեր այս մոլորակը, ստեղծվեց այդ ամբողջից, հետո ստեղծվեց մեր։ Եվ մենք ստեղծվեցինք, մենք այս տվյալ դիապազոնային տիրույթում պետք է ունենայինք, ուրեմն, այդ թթվածինը։ Պարոն Գևորգյան, ամփոփում ենք, եկել է թե գալիս է հայի ժամանակը, Հայաստանին ինչ է սպասվում այս վերլուծականի համատեքստում, ձեր պատկերացրածի համատեքստում։ Ուրեմն ամբողջ աշխարհը, Արտակ ջան, հենց այնա, որ իրանք նայում են հայերին։ Իրանք չգիտեն, որ նայում են մեզ։ Մենք էլ չգիտենք, որ իրանք մեզ են նայում։ Բայց այս խնդիրն ա դրված համայն մարդկության կողմից։ Այն տեսանկյունները, այն տեսլականները, այն աշխարհտեսականները, որ ունի այսօր թվացյալ այդ աշխարհը, իրանք բոլորը ստորադաս ինչ-որ բաներ են, թեզիսներ են, հասկանում ես, հնարովի, կամայականություններով, բան, ոչ համարժեք բնությանը, հիմա դրված է այդ բանը, խնդիրը տիեզերքի կողմից է դրված, ուրեմն այդ խնդիրը պետք է մարդկությունը լուծի։ Ու հիմա կարող է միլիոն մարդ լուծի, էլ իմ ջարդ տարբեր ազգերի մեջ ես տեսնում եմ, կան այդպիսի գիտակցություններ եւ մեր ազգի մեջ նույնպես եւ աշխարհում նույնպես։ Հիմա կարող է այդ աշխարհում այդ միլիոնը բան անի, հասկանում ես, քվանտային այդ անցումը, այսինքն ընդունի այդ աշխարհ տեսակը, տեսականը միլիոն մարդ։ Այն 8 միլիարդը խոսքերնակ չհասկանա ինչա։ Այդ դրանից հետո ի՞նչ կլինի, այդ ես չեմ ուզում, չգիտեմ։ Ես քվանտային անցում չեմ ապրել ու չեմ կարող իմանալ։ Մոդուլյացիա արել եմ, գիտեմ, այնտեղ արժեքները, չէ՞, փոխում։ Հիմա դո մաժորից որ ռե մաժոր անցնես, ի՞նչ է կլինի։ Ամենաառաջնայինը դոն կդառնա վերջինը, ռեն կդառնա առաջինը։ Դե հա, մոդուլյացիան ինքը լրիվ ուրիշ հարթություն է։ Ուրիշ համակարգ եղավ, չէ՞։ Ուրիշ։ Հիմա, եթե այդ քվանտային անցումը եղավ, այստեղ արժեքների լրիվ 180 աստիճան փոփոխություն է ալնելու։ Հիմա դա դրված է այո, սեղանին մարդկության դրված է Տիբեթով, բոլոր կրոններով, քրիստոնեությունով, որ բոլոր մարգարեություններով, որն ուզում եք վերցրեք։ Ու բոլորը սպասում են հայրիս, նայում են հայրիս։ Քանի որ միակ արժե համակարգը, որ տիեզերական է, հա, համարժեք հատ բնությանը, ասենց ասեմ, տիեզերքը դենը դնենք, բնությանը համարժեքը, դա հայկական մշակույթն է։ Հայաստանից է սկսելու, այսինքն այդ Այո, որտեղ մեր մշակույթը բացատրում է խորհրդանշային չի։ Ինքը թույթիվ թվաբանությունն էլ հետնա տալու, էլի, հասկանում ես։ Այդ ուզում ես հաշվել, կասենք հեսա, սենց հաշվի։ Ուզում ես կենսատեղեկատվական ինչ-որ մի բան գտնել, հա, տեզերքից։ Խնդրեմ, հեսա, մենք տարիներ շարունակ ստացել ենք, չէ՞։ Ստացել ենք, հիմա շուտով ցույց կտանք աշխարհին։
կգան ցույց կտան, կասենք դու էլ կոմոդ ընդեմ մի հատ ստացի, որ չիմանաս, ասենք, չգիտեմ ինչ են կանում, էլ է։ Այնպես որ դրան է, ու ինքը ստիպում է, որտեվ աշխարհը կործանվում է, իրանք իրար կործանում են, չէ՞ հիմա։ Այդ արժեհամակարգները, երկու արժեհամակարգ իրար բանան, բայց ոչ այն է, ճիշտ, որ այն մեկը շատն են գա, այս մեկն էլ ինչ-որ նստած դեգերում է, չի հասկանում ինչ է ուզում, հա, բայց իրար ուտում են, չէ՞։ Պարոն Գևորգյան, ամեն անգամ դες այդ շփվելիս այս մանր կենցաղային հարցերը իրենց հետքն են թողնում, դրոշմում մեր դեմքին, բայց դուք նոր ուժ եք տալիս, նոր լիցք եք տալիս ու նոր վիբրացիայի էսենց հարթության եք մարդկանց դարձում, որի համար շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հուսամ առաջկայում էլի լավ արիթ կունենանք։ Միայն ես չեմ տալիս, Հայկն է տալիս, արեք ճշգրտենք, որ Հայկն է տալիս։ Ճշգրտեցինք։ Լսում ես, ինքը ասում է։ Հա, վերև հաճախ նայենք, այս երկի հետ հաճախ շփվենք։ Այո։ Սալայ Ֆարմենիա YouTube-յան ալիքներ, շնորհակալ ենք, որ դիտեցիք հարցազրույցը, ավելին, որ բաժանորդագրվեցիք մեր ալիքին, իսկ մենք հյուրընկալել էինք անկախ հետազոտող Վազգեն Գևորգյանին։